Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք չհամաձայնվեմ ձեր մտոչումների հետ։ Այո, նախագծում կարող է լինել խնդիրներ, եւ ես նախագծի ներկայացման ժամանակ առաջարկեցի, եթե այդքան ծրտացավություն ունեք, ապա բերեք միասին քննարկենք եւ ձեր առաջարկների հիման վրա օրենքի փոփոխությունը տեղի ունենա։ Պարոն Պապոյան, երբ ասում եք, օրենքը վերում են, որ հետո գնան олиգարխիկ տնտեսությամբ զբաղվեն, միաթելը լավ մտածեք, ում մասին եք խոսում օրենք բերողների։ Եթե երբևէ Ես ցույլ եմ տվել բորևեն նման գործընթացի մեջ լինելի տարբերություն ձեզ եւ շատերի։ Ապա այս խոսքը կարող եիկ դուք ասել, իսկ եթե ոչ, ապա չհամարցակվեք հաջորդ անգամ, ձեզ ցույլ տակ ինձ նմանատիպ գործընթացների մեջ ներառելու։ Եվ մի հատ ուղղակի կասեմ ինն նախկին գործընկերներին ու հետ ես ճանապար եմ quisել։ Երբ որ պատերազմի օրերին հայտնվում եք համանամերս գյուղերում եւ սելֆիներ եք անում, Դادرջի նշանակում դուք սահմանամերս գյուղերի տեղը գիտեք։ Իսկ ես արդեն իմ կյանքից նվազագույնը 7 տարի ամեն ամիս մի քանի անգամ լինում եմ սահմանամերս գյուղերում եւ աջակցման ծրագրում։ Եվ եթե դուք տեսնում եք խնդիր, ապա միգուցե հոգատար վերաբերմուք ցույցաբերեք եւ ասեք՝ գիտեք, կարող է լինել այսպիսի խնդիրներ։ Եվ ոչ թե գաք, ինձ մեղադրեք այստեղ, որ կարող է օրենքը վերելեմ, որ գնամ олиգարխիկ տնտեսություններ ներդնեմ այնտեղ։ Եվ երբ որ դուք նման մեгаդրանքներ եք քնչեսնում, շատ լուրջ մտածեք այդ ամենի մասին։ Ինչ վերաբերում է այս նախագծին, նախագիծը ամենևին չի ընդհادرում, որ պետք է олиգարխիա զարգացնի կամ Երևան քաղաքից որևէ մեկը գնա այնտեղ եւ հարստանա։ Վերահսկողությունը ձեր ձեռքն է։ Արդեն 2019 թվականից բարբերաբար այս տալիճուն բարձրաձայնում եմ գյուղատնտեսական մթերքի իրացման խնդիրը։ Առաջարկներ եմ ներկայացնում տարբեր կարրուսներին, ովքեր պարտավոր են այս ամեն ինչը շուկայում վերահսկեն եւ այլն։ Բայց որևէ քալ 19 թվականից ոչ ավելի այսօր չի եղել եւ ոչ միայն Գեղարքունիքի մարզում, այլ նաեւ Շիրակում եւ մնացած տեղերում, որ գյուղացին իր մտերքը իրացնելու լուրջ խնդիր ունի։ Իսկ եթե ստանդարտ համայնքներինը գոնե լիներ, գոնե այսքանով կվերահսկեն եւ այդ մարտիկ չեն լքի իրենց գյուղերը, շնորհակալություն։